ժամանակ չէի խոսում, ասելու բան էլ չկար, հիմիջալը զոր ճիշտը խոսենք, ամեն ինչ հակառակվել էր ի վնաս մեզ, ոչ թե նրա համար, որ Արցախը դատարկվեց եւ այլն, այլ աշխարհում Նիկոլի վարած քաղաքականությունը ստիպեց աշխարհին, որպեսի այլ դիրքորոշում բռնի Հայաստանի նկատմամբ։ Դրա համար գտնենք ամեն մի հարցի նորից մեկ պատասխան, ռեզերվատ, ինչ եմ գրել ռեզերվատ, ռեզերվատ դա ոչ թե միայն Արցախն էր, որը դատարկվեց, ռեզերվատ է նաև Հայաստանը, որտեղից նաև ռեզերվատ Հայաստանից դուրս կհանեն ձեր նման անվողնաշարավորներին և երկիրը կմնա ում որ պետք է։ Դա լավ չհասկացաք և չեք էլ հասկանաք, քանի որ ինչպես միշտ ասել եմ և միշտ այդ մասին իմացել եք, հայերը սովորեն որպեսի ամեն ինչ բերեն հատուցեն իրենց, 53,000 տարի վերջի թվերը չեմ ասում, իշխելով երկիր մոլորակին, անբանության, համբալության և միևնույն ժամանակ թուլամորթության հասած մի մասը, որը իրական Հայաստանը, որը Եվրոպայի կեսն էր, Ռուսաստանի արևմտյան մասի կեսը և միջին ասիական մի քանի հանրապետություններ, Արայի թերակղզի, Աֆրիկայի հյուսիսային մասը և այլն, այդ բոլորը հանձնեցին անգլիացիներին, անգլիացիք տարբեր ցեղախմբեր նույնիսկ հորինեցին արաբական թերակղզում այս արաբական ճյուղը, այն արաբական ճյուղը, ինչպես նաև Ադրբեջանը, և այսօր կանգնած ենք այն նույն հարցի վրա, որը որ եղել է սրանից 3000 տարի առաջ, 2000 տարի առաջ, 1000 և նույնը կրկնվում է այսօր, և ձեզ միայն 1915 թվականի ցեղասպանությունն է հայտնի, իսկ մնացած ցեղասպանությունները, որտեղ հայերին դուրս են մղել ամբողջ Թուրքիայի տարածքից, Եվրոպայից, Հյուսիսային Աֆրիկայից և այլն, Ռուսաստանի հարավային մասերից, դա ձեզ համար միշտ կմնա որպես հանելուկ կամ դա ձեր պետքն էլ չէ։ 30 տարի, 32 տարի այս տականքները Հայաստանը դարձրեցին ռեզերվատներ, ոչ ոքի ձեզնից հարց չի տրվել, թե իրականում ովքեր են սրանք, ինչ են իրենցից ներկայացնում և ինչի այդպես տեղի ունեցավ Հայաստանի հետ։ Տեղի ունեցավ նրա համար, քանի որ հենց Լևոնի ժամանակ ոչ ոք չասաց, թե ինչի այդպես վարվեցիր մութ ու ցուրտ տարիներ, երբ որ վաճառում էիր, ինչի արտահայտեցիր մեր դեմ խաղճկա, կամ այդ արտահայտությունը որն է, որ մեզ պետք է 700,000 հայ մեզ համար աշխատի, և այսօր նույնպես իրենք կանգնած են ճանրակուլի ասած իրավիճակի վրա, նույնը ինչը սան է բախտ վիճակվել Ադրբեջանում, նույնը բախտ է վիճակվելու նաև սրանց, թե ռուսները, թե թուրքերը իրենց միսիան կատարող տականքներին վերացնում են, որպեսի ամեն հետքեր վերանա։ Ինչպես գիտենք նաև անգլիացի հայերի ձեռքերով, ասալայի ձեռքերով ոչինչ ասեցին թուրքային ղեկավարներին, որոնք կատարել էին ցեղասպանությունը, և այդպիսով հարցը փակվեց 100 տարի, այսօր հարցը բացել է Բևերը, բայց Բևերին աջակից համարյա հայաստանցի 1%-ն չէ։ Ինչն է պատճառը, ինչ է այդպես
կատարվում Հայաստանում եւ ինչ է դա անընդհատ կրկնվում մեր հայերի հետ։ Ովքեր էին սրանք, բոլորդ էլ լավ գիտեք, որ KGB-ի գործակալ, Մասադի գործակալ, երկուսն էլ Ստամբուլի արևելյան մասնական խմբի անդամ, որտեղ իրենց եղբայրների կամքն են կատարել Հայաստանը եւ Արցախը հանձնել Թուրքիային, նույնը Բաքվի KGB-ի դպրոց վերջացած այս երկու տականքը ինչպես կարող էին լինել նորմալ մարդիկ։ Եվ ամենակարևորը այստեղ ԱԱՑ-ն եւ ոստիկանությունն է, որոնք լուհնազանդ կատարում են սրանց կամքը, բայց նրանց նույնպես սպասում է այն ճակատագիրը, որ իրենք տեսան Արցախում։ Այժմ այս Արցախի բնակիչների իբր վերադարձը Հայաստան, փախուստը Հայաստան, բայց այստեղ ուշադիր լսենք մեկ արտահայտություն։ Այս տականքը արտահայտում է, որ Հայաստանի տարածությունը 29,800 քառակուսի կիլոմետր է, այսինքն Արցախը դրա մեջ չի մտնում։ Հիմա անցնենք առաջ, արցախցիները, այս մարդիկ, այդ տարածությունում, որը կոչվում է Արցախ, ապրել են 2000 տարուց ավելի, նույնը նաև անգլիական լորդերի պալատում արտահայտեցին այդ արտահայտությունը, որ այնտեղ ոչ մի ադրբեջանցի թուրք չի եղել, այս մարդիկ ապրել են այնտեղ այդքան տարի։ Եվ այսօր ուշադիր նորից լսեք, այս տականքը արտահայտում է, որ Հայաստանի տարածությունը այսքան է, 29,800 քառակուսի կիլոմետր, եւ Արցախը Հայաստան չէ։ Եթե Արցախը Հայաստան չէ, ապա այս մարդիկ հանդիսանում են Ադրբեջանի բնակիչներ։ Ինչ ես դու, Նիկոլ, ադրբեջանցի 120,000 փախստականների ընդունում Հայաստան, ինչից են նրանք փախել, իրենց երկրից, ինչպես են նրանք փախել, ինչ են փախել նրանք իրենց երկրից։ Ահա այն, ինչը ստի վրա է հիմնված, ունի նաև հակարդարձ հարցը դրա համար, երբ որ ասում եմ ամեն մի հարցի համար գտնենք մեկ պատասխան։ Տականք, դու արտասանում ես, որ քո տարածությունը այսքան է, Արցախը Ադրբեջան է, բայց դու ինչ ես Ադրբեջանի բնակիչներին, որոնց դու չես էլ ճանաչում որպես հայ, այսինքն նրանք ադրբեջանցի են, ընդունում քո տարածությունում, այն տարածությունում, որը կոչվում է Հայաստան։ Եվ այդ հարցը պետք է տալ Նիկոլին, ոչ թե հայաստանցիները, այլ 100,000 արցախցիները, որոնք պետք է դուրս գան հրապարակ եւ ոչնչացնեն այս տականքին եւ սրանց։ Բայց քանի որ նրանք նույնպես անողնաշարավորներ են, Հայաստանում նոր տարվա օրերին հայերը ամոթից, որ այսքան փախստական ունենք, լուրեին, բացի նիկոլականները, եւ սալյուտներով նրանք դիմավորում էին նոր տարին, իրենց նոր տարին, իրենց տուն տեղ, իրենց հայրենիքը թողած այս գրուզավիկ ավտոմեքենաներով Հայաստան մեկնած այս նույնպես հայ տականքները։ Եվ այստեղ նաև մեկ հարց, երբ որ սրանք հանձնում էին Արցախը ամբողջությամբ, ապա սրանց մեջ ոստիկաններ, որոնք ժողովրդին ճնշում էին Արցախում, նույնպես եթե փախել են Հայաստան, ապա նրանց պետք է նաև տեղում գնդակահարել։ Ինչ է միշտ ինձ շեշտում, որ ես դաժանությամբ եմ խոսում, դաժանությամբ ես չեմ խոսում, եթե ունես 8-ը սյուն, որը պահում է քո տանիքը, 8-ը սյունից 3-ը փթած են, ապա նրանց պետք է քանդես, վառես, և նոր սյուներ տնկես դրա փոխարեն, այսինքն
պետք է լինեն նոր մարդիկ, նույնիսկ սրանց ամենահասարակների ծնվածները, կան այդ ոստիկանները կամ նրանցից ծնվածները. Այն հարցին, թե Հայաստանի Հանրապետության իրական քարտեզը սա է, թե չէ, իրական քարտեզը իրականում սա է, և ինչ է իրականում իրական քարտեզը սա, և այս քարտեզը իրենից ինչ է ներկայացնում. Սա նա է, և որ ազգերի լիգան ընդունել է այսպիսի տարածություն, որտեղ պետք է ապրեն հայերը, և միևնույն ժամանակ ունենան նաև դեպի ծով ելք. Այստեղ նաև հաջորդ հարցը, վերջերս անգլիացիք բարձրացեցին, որ 20-ից ավել պետություններ դեպի ծով ելք չունեն, և դրանից մի քանի ամիս հետո 2008 թվականին էր, 14 թվականին արդեն Աջարյան լրիվ թուրքերով էր զբաղեցրած ռուսների թուրքերի միացյալ խաղը, որպեսի հայերը չկարողանան նաև այսպիսով այստեղով ծով դուրս գալ, եթե թույլատրվեր այստեղով. Այսինքն մեր նկատմամբ անընդհատ կատարվում է դավաճանություն, մորդ, մեզ վերացնելու հարցը, որին աջակցում են և ներսից ամենալավ ձևով կատարում սրանք և ոստիկանները ԱԱՑ-ն։ Իմիջալյոց հիշեցնեմ և ԱԱՑ-ին և ոստիկաններին, որ դրսում ձեզ սպասում է այն դաժանությունը, ինչ դաժանություն դուք արել եք Հայաստանում։ Ինչ էին այս 32 տարիներում անդադար հեռանում, ինչպես նաև ես Հայաստանից, քանի որ Հայաստանը իրականում Լևոնը սարքել էր ռեզերվատ իր լակոտների հետ միասին, դրա համար հայերը ռեզերվատից հեռանում էին. Հեռանում էին նրանք, ովքեր կարող էին դրսում պահել իրենց գլուխը, իրենց ընտանիքները, բոլորը հեռացան. Եվ որ մարդիկ ոտք էին կանգնում ոչնչացնելու այս տականքին կամ սրան կամ նույնիսկ այս փոխանակության ժամանակ, բոլորը լուռ էին և ոստիկանները կատարում էին սրանց կամքը. Ոչինչ չի մոռացվել, ոչինչ չի մոռացում, և ամենադաժան ձևով ամեն մեկը պետք է կրի իր պատիժը, ինչպես նաև սրա Լակոտը և Վանո Սիրադեյանը, որոնք նույնպես հարամեցին Ամերիկայի Միացյալ Նահանգները, այնտեղի հայերին, և նորից նրանց դարձրեցին նույն իրավիճակում, ինչպես Ռուսաստանի կամ Հայաստանի հայերն են։ Այսքանը եթե հասկանաք, սրանից հետո ավելի խոր հարցեր կան, այդ հարցերի մասին նույնպես կխոսենք։ Ձեզ ինչ է տվում, երբ որ ցուցադրում ենք այս քարտեզը և ասում, և այդ 1.5 միլիոն հայերին, որոնց ոչնչացրեցին, մի մասը եկավ սովետական Հայաստանի, իբր սովետական Հայաստանը, ձեզ ինչ է թվում, մի մասը ինչ կատարեց, նույնիսկ դրանից առաջ, եթե մենք դիտարկում ենք հայեր առանց հայրենիքի, ապա Թուրքիայում այսօր ասում են 11 միլիոն հայկա, բայց դա սխալ թիվ է, Թուրքիայում նույնիսկ թուրք գրվող, ոչ միայն թուրք գրվող, այլ ինքը իրեն թուրք անվանող թուրքերի մեջ և հայերին հակառակ, բայց իրականում հայեր կան 27 միլիոն հայեր, որոնցից մի մասը կիսահայ է, 40-60% արյունով, իսկ 6 միլիոն հայ մաքուր հայեր են, որոնք նույնպես զբաղեցնում են մեծ պաշտոններ և որոնք նաև բնակում են Ստամբուլում, մեծ մասը այդտեղ են, և նրանք նույնպես ներսից կարող են ոչնչացնել Թուրքիան, բայց ինչի 15 թվականին 1900 և նույնիսկ այսօր
այդպիսի առելի տեմպերով չեմ փորձում ոչնչացնել Թուրքիան, որպեսզի անգլիացիք չհասկանան, անգլիացիք են սա կառուցել Թուրքիան մեզ և մոտակա ազգերին ցեղերին ոչնչացնելու ճնշելու համար Օսմանյան կայսրությունը, որպեսզի նրանք չհասկանան, ցանկանում եք հիմա էլ կլինի Թուրքիա, բայց մենք կլինենք թուրքերը։ Ինձ թվում է հասկացաք, նույնը Ռուսաստանում, երբ որ շեշտում էի նախորդ ֆիլմերում Իվան Իվանովիչի մասին, որը ազգությամբ հայ, որը մեծ պաշտոնյա է Ռուսաստանում և որը հսկում է Ռուսաստանի հայրին և նրանց տրվում տարբեր հրահանգներ, այն հայերը, որոնք կրվում են Ռուս և նույնիսկ նրանցից ոչ մեկին չեն էլ կասկածում, որ մինչև 7-ը պորտը Ռուս չէ, բայց նրանք իրականում հայեր են և այդ հայերն են կատարում նա ինչը անհրաժեշտ է։ Այսօր նրանք ոչնչացնում են Ռուսաստանը, Պուտինյան Ռուսաստանը այն ձևով, որպեսզի Պուտինը ծնկի գա։ Հիմա կասեք ինչի չեն միանգամից կատարում, դա կատարում են այնպես, որպեսզի շորթը ոտքի կանգնի և ոտնատակ տա Պուտինին, ոչ թե իրենք, թեպետ իրենք արդեն Ռուսաստանը ոչ արդյունաբերություն ունի արտասահմանին վաճառելու, ոչինչ բացի հումքը, այսօր նույնպես փակվել է հումքի տարբեր ճանապարհներ, ոչնչացվում այդ ամենը և կտեսնեք մոտակա ժամանակներս ինչ կկատարվի Ռուսաստանում։ Բացի դա նաև Եվրոպայում կա մեծականակ նախկին հայեր, որոնց մասին նույնպես տեղյակ չեք, Բուլղարիայում, Ռումինիայում, Սերբիայում և Խորվաթիայում, ինչպես այսքանի մասին խոսեցի, դրանք հայ զինվորներն են, որոնք եկել էին թուրքերի կողմից կռվելու, որոնք մնացել էին, ամենամեծ քանակությունը դա Սերբիայում է, որոնք 10,000 հայեր 13-րդ դարում եկել են, 6,700 հայեր եկել են Հունաստան, Բուլղարիա 3,000 հայեր, Ռումինիա 2,220 հայեր և այդպիսով նրանք մնացել են այդտեղ, նույնը Ուկրաինայում և Ղրիմում, ինչպես նաև Սև ծովի ափին Աբխազիա կոչված այդ տարածությունում և Սոչի մինչև Ադլեր, այդ բոլոր մասերում նույնպես հայերը բնակվել են, ոչ թե հայերը եկել են, փախել են Թուրքիայից այդտեղ, այլ դա նրանց հայրենիքն է, նրանք հենց այդտեղ են մեծացել, հենց այդտեղ են ապրել, դա սխալ տվյալներ է։ Ինչպես բոլորդ գիտեք նաև Բավարիայում բրիտները, բրուտագործները, բացի Ֆրանսիայից նաև Իսպանիայում, բոլորդ գիտեք Բարսելոնան և այդտեղի հայերի մասին, նաև Աֆրիկայի հյուսիսային մասը, որտեղ մինչ օրս կան հայեր և տարբեր նշանավոր հայեր 3000 տարվա ընթացքում, նշանավոր մարդիկ, որոնք դուրս են եկել այս տարածություններից, մեծ մասը դրանք հայեր են։ Օրինակի համար այդ մասին չեն ասում, Բախը Տակատաֆուգան գրել է Նարեկացու տաղերի հիման վրա, և Բախը նույնպես ինքը ազգության հայ է, բայց ոչ ոք այդ մասին չի խոսում, նույնիսկ չեն շեշտում։ Լենարդո Դավինչիի մասին նույնպես չեն ասում և այդպես շարունակ, Նիկոլո Տեսլան նույնպես ազգության հայ է։ Ես սա չեմ ասում հայերին գովելու, մյուսներին գցելու համար, չէ, հայերը միշտ էլ իրենց տարածությունները զիջելուց առաջ, նրանք այդտեղ թողել են որոշ քանակությամբ հայեր, որոնք գույնով և իրենց կամքով կարող են այնպես ապրել, որ չջոգեն, որ այդտեղի բնակիչներ չեն,
Բայց եթե իրականում մենք վերցնենք, ապա հարավային մասում միշտ եղել են հայերը. Եվ այսօր ծածոք հայեր տարբեր անուն ազգանուններով նույնպես կան, նույնը ինչպես Լեհաստանում նրանց թագավորի կռվի ժամանակ, եւ Լեհաստանում ամենաշատ հայերն էին մինչև երկրորդ համաշխարհայինը, որից հետո նրանք երկրորդի ժամանակ, երբ որ հարձակում տեղի ունեցավ Ռուսաստանից, Սովետական Միությունից եւ Գերմանիայից միաժամանակ Լեհաստանի վրա, նրանց մեծ մասը հեռացան, բայց ծագումով հայեր մինչ օրս դեռ կան։ Իսկ Ֆրանսիան եւ փոքրականակ Անգլիան, մեծականակ Ֆրանսիան ընդունել են 15 թվականի ցեղասպանության ժամանակ հայերի, ամենից շատ ընդունել է Ֆրանսիան, բայց դա չի հարցը, հարցը նա է, որ մենք ամենուր կանք, ծածուկ ձևով կատարվում է այն, որպեսի փրկվի այս փոքրիկ հողակատորը, բայց այս փոքրիկ հողակատորը փրկելու ցանկություն չունեն ներսում գտնվողները։ Հիմա խոսենք հայի տեսակից, մոտարապես 2-3% է հայերի դուրս գալիս բևեռի, այս հարցի համար, որ սա է ձերը, փաստաթուղթը ունեք, այս տարածությունը ձերն է, կտա աշխարը, եթե դուք դիմեք, մնացածը լուրեն։ Լուրեն նրա համար, քանի որ ապրում են այսպիսի իրավիճակներում, կամ սրանց նման ծախված արդեն ռուսական, թուրքական իշխանությունը իրենց գլխին ընդունած լրտես անունն են կրում, իսկ սրանք ովքեր են, որ չեն դուրս գալիս այս միտինգներին կամ չեն ցանկանում փրկվել, սրանք այն տեսակն են, որոնք ոչնչացրեցին ամբողջ Հայաստանը, խաչմերուկ Հայաստանը, ոչ թե Տիգրան Մեծի այդ Հայաստանը, փոքրիկ Հայաստան, որին Մեծ Հայաստան են ասում, այլ այն Հայաստանը, որոնք նրանց միայն պետք է տալ աշխատանք, թե ինչպես կապրեն, այսպես կապրեն, թե ինչպես կապրեն, դա արդեն նրանց համար մեծ արժեք է, որ կարողանում են գոյատևել։ Բայց եթե մարդուն դիտարկում ենք, Հայաստանում դեռ կոմունիստների ժամանակ 70-ից 90% նրանք ցանկանում էին, որ որևէ մեկը աշխատանք տար, կատարեին, իրենց տուն ուտելիք տանեին և ապրեին այդպիսով։ Բայց եթե մենք նայում ենք նախնադարյան ժամանակներից մինչ օրս, ապա մարդը ինքը պետք է կարողանա ստեղծի իր ուտելիքը, իր հագուստը, իր տունը և ամեն ինչը։ Եթե մարդը չի կարողանում այն էլ կոմունիստներից հետո այս ժամանակներում ինքը ստեղծագործի, ապա նա պետք է ապրի այս պայմաններում, և սրանք այն տեսակներն են, Հայաստանում մնացել է այն տեսակը, որը ոչ թե պայքարելու, այլ հարմարվողականներն են մնացել Հայաստանում, և այդ հարմարվողականների համար այս 4 տականքները 32 տարում այն, որոնք պայքարող տեսակներին հեռացան, ձեզ համար ստեղծել են ռեզերվատներ, ստեղծել են, որից հետո կթողնեք կհեռանաք Հայաստանից։ Բայց այստեղ կա նաև մեկ այլ հարց, այսօրվա դրությամբ ձեռք չի տալիս Իրանին, Վրաստանին և Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որպիսի Թուրքիան և Ռուսաստանը միանան իրար այդ ճանապարհով, դա կլինի նրանց համար ավելի վտանգավոր, անգլիա-ամերիկացիների համար։ Դրա համար մի գուցե, նորից եմ կրկնում, Հայաստանը թողնեն, բայց ոչ այսպես, ինչպես նաև արտասանեց Ալիևը, Լորվա մարզը վրացիներին, մնացածը մեզ, բայց Լորվա մարզը ոչ թե վրացիներին, Լորվա մարզը կփրկեն, մնացածին նախ կհարձակվեն թուրքերն ու ադրբեջանցիները, կոչնչացնեն, հետագայում Լորվա մարզը և դրսի հայերը կգան Հայաստան ապրելու, կամ Իրանին, և Լորվա մարզը
Վրաստանին, իսկ մնացած Հայաստանը Իրանին կտան, որպեսզի այս միջանցքը փակվի, ընդհանրապես փակվի, ռուսն ու թուրքը չկարողանան միանալ. Երբ որ ձեզ ասում եմ, որ դա միակ նորմալ պահն է, պետք է միանալ և պայքարի անցնել, այս նույն իրավիճակը բոլորիդ է սպասում. Եվ այսօր եթե բևերը դուրս է եկել և նրա կողքին չեկան, դուք ինքներդ ստեղծեք ինչ-որ բան, կանգնեք դրա կողքին, հաստատ համոզված եք, որ սա արդեն ռուս-թուրքական տականքը ձեզ պետք է ոչնչացնի, նույնիսկ նրան զգուշացրել է և Մակրոնը, և Բլինկենը, և շատ շատերը զգուշացրել են, որ կեղտոտ խաղես խաղում, և քո խաղը ունի վերջ, և վերջը մոտենում է. Նաև մոտենում է ձեր վերջը, ավելի խորիմաստ ֆիլմ մոտ օրերս մի 10 օրվա ընթացքում կհրատարակեմ, բայց իմացեք, որ ձեզ սպասում են նա և իմ ունեցած տվյալներով աշխարի տերերը ձեր վրա արդեն թքած ունեն, քանի որ դուք ինքներդ եք թքել Նիկոլի միջոցով ձեր վրա և ծաղր ու ծանակի եք արժանացել ամբողջ աշխարհով մեկ. Իսկ այն տեսակը, որը միայն փորձում է ուրիշը տա աշխատանք հարմարվողներդ, երկար կյանք չունեք, որը ցույց տվեց Արցախում և որը այսօր հայտնի է նաև Հայաստանում.